Ես հիմա ուզում եմ խոսել տնտեսության մասին եւ Հայաստանի արդյունաբերականացման մասին։ Հայաստանի արդյունաբերականությունը իմ ընկալմամբ խորապես եւ էապես կապված է կոմունիկացիաների բացման հետ։ Տեսեք, էլի կոմունիկացիաների բացման թեմայով մեզ շատ փորձում են վախեցնել։ Ինչոր միջանցքների մասին են խոսում եւ այլն եւ այլն։ Ճիշտը որ ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության հայտարարությունները այս թեմայով բավականին տարօրինակ են։ Ինչու են տարօրինակ։ Որովհետեւ մենք ընդունել ենք նոյեմբերի 9-ի ձեզ հայտնի հայտարարությունը, որտեղ կա կետ կոմունիկացիաների բացման վերաբերյալ։ Եվ հունվարի 11-ի մոսկովյան հայտարարության մեջ, որը հրապարակված է, մենք ըստ էության մեկնաբանել ենք, թե ոնց պիտի իրագործենք նոյեմբերի 9-ի հայտարարության կոմունիկացիաներին բացվող կետերը, եւ դուք կտեսնեք, որ այդ փաստաթղթում ընդհանրապես միջանցք ընդհանրապես գոյություն չունի, խոսքը կոմունիկացիաների բացման մասին է։ Բայց այս թեմայի շուրջ ես վերջերս ուրիշ բան տեղի ունեցավ, երբ որ Հնդկաստանը Իրան-Իսլամական Հանրապետությունում ստանձնեց մի նավահանգստի շահագործումը, եւ որից հետո հրապարակային առաջարկություն արեց բացել տրանսպորտային միջանցք Հայաստան, Իրան, Հայաստան, Վրաստան։ Եվ նրանք միջանցք ասելով նկատի են ունենում ուղղակի բաց ճանապարհներ։ Այսինքն բաց ճանապարհների հետ կապված մենք որևէ խնդիր չունենք։ Եվ հետևաբար ես էլի ուզում եմ ձեզ հստակ ասել, որ մենք երբեք պաշտոնապես, ոչ պաշտոնապես չենք քննարկել միջանցքի տարածքի փոխանակման հետ կապված, նկատի ունեմ մեղրի մասին են շատ խոսում։